among us tonight. Thank you very much. I suggest that we will go for the hymns and the speeches, just to say hello to the Prime Minister. Is always the opportunity to have an in-depth discussion. Monsieur le ministre, Mesdames et Messieurs les membres du gouvernement, Mesdames et Messieurs, chers amis. Պարոն նախարար, Հայաստանի Հանրապետության կառավարության հարգելի անդամներ, տիկնայք եւ պարոնայք, հարգելի բարեկամներ, բարի երեկո։ Je remercie tout particulièrement la maîtrise des Hauts-de-Seine pour son interprétation remarquable de l'hymne arménien et de la Marseillaise. Et l'hymne européen que vous venez d'entendre vient rappeler que nos deux pays font partie de la même grande famille des nations européennes. Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Օդեսեն դեպարտամենտի մանկապատանեկան երգչախմբին Հայաստանի Հանրապետության եւ Ֆրանսիայի Հանրապետության օրհներգները կատարելու համար եւ վերջին ստեղծագործությունային Եվրամիության օրհներգը եւս մի անգամ մեզ հիշեցնել է տալիս, որ մենք բոլորս եվրոպական ազգերի այդ մեծ ընտանիքի մասնաբաժին ունեցող անդամ ենք։ Aujourd'hui, nous célébrons ensemble l'anniversaire d'une révolution qui, il y a 2 siècles, a renversé l'absolutisme et posé les fondements de la démocratie et des droits de l'homme en France. Այսօր մենք տոնում ենք ուրեմն տարեդարձը մի ուրեմն հեղափոխության, որը 200 տարի առաջ տապալեց բացարձակ իշխանությունը եւ հիմքերը դրեց ժողովրդավարության եւ մարդու իրավունքների Ֆրանսիայի։ En cette année 2018, le mot révolution rime avec Arménie. Այս ընթացիկ տարում 2018 թվականին հեղափոխություն բառը լավագույնս հանգավորվում է Հայաստանի հետ։ Témoin de ces événements, nous avons ressenti cet appel du peuple arménien au changement. Nous avons entendu l'espoir exprimé par la jeunesse. Մենք ականատեսը եւ վկան լինելով այս ուրեմն իրադարձությունների ինքներս կարողացանք տեսնել այն կոչը, այն ցանկությունը, որ հայ ժողովուրդը տածում էր առ ուրեմն փոփոխությունները, տեսանք նաեւ հայաստանյան երիտասարդության խանդավառությունն ու հույսը։ Ma conviction est que le changement que vit aujourd'hui l'Arménie ouvre également une nouvelle étape dans la relation entre nos deux pays. Համոզված եմ, որ այն փոփոխությունները, որոնք այսօր տեղի են ունենում Հայաստանում, նոր ուղի է բացում դեպի նոր հեռանկարներ։ Mon souhait est que l'énergie qui s'est dégagée durant la révolution arménienne électrise également la relation entre la France et l'Arménie. Ես կցանկանայի, որ հեղափոխության ընթացքում այն էլեկտրական էներգիան, էներգետիկան, որը ձերբազատվեց եւ տարածվեց ամբողջ ուրեմն Հայաստանով, մեկ կարողանա նույն չափ էլեկտրականացնել, էլեկտրական լիցք հաղորդել հայ-ֆրանսիական հարաբերություններին։ Le printemps arménien a été extraordinaire, l'automne le sera également. Հայաստանյան գարունը բացառիկ գարուն էր, նույնքան բացառիկությամբ օրդված կլինի նաև հայաստանյան աշունը։ Monsieur le ministre, vous allez accueillir le 17e sommet de la francophonie qui verra l'Arménie accueillir 84 pays et plus de 100 délégations. Պարոն նախարար, ձեր ուրեմն կողմից կհյուրընկալվի եւ դուք կհյուրընկալեք ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողով, որին մասնակցելու են 84 երկրներից ժամանած ավելի քան շուրջ ավելի ճիշտ 100 պատվիրակություններ։ C'est une opportunité historique pour l'Arménie de s'ouvrir sur le monde francophone dans toute sa diversité. Իր ողջ բազմազանության մեջ սա մի բացառիկ եզակի հնարավորություն է Հայաստանին իցույց բացվել ուրեմն աշխարհի ֆրանկոֆոն բազմազան ուրեմն աշխարհի առջև։ Cet automne sera également marqué par la visite d'État du président de la République Emmanuel Macron en Arménie, visite qu'il a confirmée il y a 3 jours lors de l'entretien qu'il a eu avec le Premier ministre arménien, M. Nicole Pachinian. Այս աշունը կնշանավորվի նաև մեկ այլ ոչ նվազ կարևոր իրադարձությամբ, այն է Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնի այցը Հայաստան, այց, որ ընդամենը 3 օր առաջ եւս մեկ անգամ Ֆրանսիայի նախագահի կողմից հաստատվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած հանդիպման ժամանակ։ Ce sera une visite à la Nouvelle-Arménie,
Սա կլինի այց նոր Հայաստան։ l'occasion d'une rencontre avec sa jeunesse, Առիթ հանդիպելու հայաստանյան երիտասարդության հետ։ l'occasion également de poser de nouveaux jalons dans notre relation dans les domaines universitaires, scolaires et économiques. Առիթ է նաև նոր փուլանշումներ կատարել մեր բազմաբեղուն համագործակցության մեջ եւ մասնավորապես բուհական, դպրոցական եւ տնտեսական։ Mesdames et messieurs, vous êtes les acteurs de cette relation bilatérale, ancienne, unique, précieuse et encore riche de potentialités. Տիկնայք եւ պարոնայք, դուք բոլորդ մեր այս ուրեմն համագործակցության գործուն դերակատարներից մեկն եք։ Վաղեմի երկկողմ, վաղեմի հարուստ, հագեցած, այդ թվում նաև նորանոր դեռ չբացահայտված նորարարությունների հնարավորություններով։ C'est avant tout pour vous remercier que nous vous accueillons ce soir. Եվ երևի թե առաջին հերթին ձեզ բոլորիդ մեր ուրեմն երախտիկը հայտնելու նպատակով է, որ ձեզ բոլորիդ հյուրընկալում ենք այսօր այստեղ մեզ մոտ։ Je salue les Français d'Arménie qui portent chacun une part de cette relation. Ես ողջունում եմ յուրաքանչյուր Հայաստանում գտնվող ֆրանսիացու, որն իր բաժին, մասնաբաժին ավելի ճիշտ բերում է ամենօրյա իր աշխատանքով հայ-ֆրանսիական հարաբերություններին։ Je salue les entreprises françaises qui investissent, qui font croître notre commerce, qui créent des emplois en Arménie et qui ouvrent la voie à des investissements nouveaux. Ես իհարկե ողջունում եմ Հայաստանում գործունեություն ծավալած ֆրանսիական ընկերություններին, որոնք ներդրումներ են կատարում, աշխատատեղեր են ստեղծում, զարկ են տալիս մեր առևտրատնտեսական հարաբերությունների աճին եւ նոր ուղի են բացում նորանոր ներդրումների համար։ Je salue les enseignants, ceux de l'université française, ceux de l'école française, ceux des autres universités et tous les professeurs de français en Arménie qui sont chacun les ambassadeurs de notre langue. Ես ողջունում եմ ուրեմն բոլոր դասախոսներին եւ ուսուցիչներին, ֆրանսիական համալսարան, ֆրանսիական դպրոց եւ առհասարակ ֆրանսիական ընդհանրապես այլ բուհեր, որտեղ դասավանդում են ֆրանսերեն եւ դպրոցներ, որովհետեւ դուք բոլորը ձեզանից յուրաքանչյուրը մեր լեզվի դեսպանն եք։ Je salue les représentants du monde culturel et artistique, les représentants de la société civile, du monde de la recherche qui apportent au quotidien une part inestimable à notre relation. Ես իհարկե ողջունում եմ մշակութային, գիտական, գիտահետազոտական, արվեստի ոլորտի այդ հոծ համայնքի բոլոր ներկայացուցիչներին, որոնք ամեն օր իրենց բաժին մասնակցությունն են բերում հավելելու հայ-ֆրանսիական հարաբերությունները։ Et je salue et je remercie tout particulièrement l'ensemble de nos partenaires arméniens qui, au sein du gouvernement, du Parlement, dans les régions, font vivre notre relation politique. Եվ ես իհարկե իմ երախտիկի խոսքը մեր բոլոր հայ գործընկերներին, լինեն դրանք կառավարության ներկայացուցիչներ, խորհրդարանականներ, որոնք իրենց ամենօրյա աշխատանքով եւ տարածաշրջաններում կենսականացնում են հայ-ֆրանսիական հարաբերությունները։ Je remercie nos sponsors qui permettent la tenue d'une réception aussi généreuse. Ես շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր հովանավորներին, որոնց շնորհիվ մեզ հնարավորություն ընձեռնվեց այսքան ճոխ մի ընդունելություն կազմակերպել։ Je remercie une nouvelle fois la maîtrise des Hauts-de-Seine que vous pourrez retrouver à Yerevan le 17 juillet. Եվս մեկ անգամ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Օդեսեն դեպարտամենտի մանկապատանեկան երգչախմբին, որի հետ հանդիպելու առիթը կունենաք բոլորը հուլիսի 17-ին։ Et j'espère que nous aurons encore l'occasion de chanter demain la Marseillaise. Եվ հույս ունեմ, որ մենք բոլորս դեռևս վաղը առիթը կունենանք մեկ անգամ եւս երգելու Մարսելիեսը։ Vive la France, vive l'Arménie, vive l'amitié entre la France et l'Arménie. Կեցե Ֆրանսիան, կեցե Հայաստանը, կեցե հայ-ֆրանսիական բարեկամությունը։ Մեծարգո պարոն դեսպան, Monsieur l'ambassadeur, Իվանագիտական կորպուսի հարգելի ներկայացուցիչներ, chers représentants du corps diplomatique, տիկնայք եւ պարոնայք, mesdames et messieurs, սիրով շնորհավորում եմ ձեզ, պարոն դեսպան, je vous եւ իդեմս félicite. ձեզ Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին, Ֆրանսիայի ազգային տոնի կապակցությամբ։ Je vous félicite chaleureusement, vous, Monsieur l'ambassadeur, et en votre personne, la France et le peuple français à l'occasion de la fête nationale de la République française. Le message que le peuple français a adressé à l'humanité le 14 juillet, il y a 2 siècles, à partir...
ուղերձը, որ Ֆրանսիան հղեց ամբողջ աշխարհին ավասիկ 200 տարի առաջ, appartiennent aujourd'hui à ceux qui se reconnaissent dans les principes de liberté, d'égalité et de fraternité, այն ամենն է, ինչ այսօր ներգրվում է եւ համահունչ է այդ կարգախոսի մեջ, որը է եղբայրություն, հավասարություն եւ ազատություն։ c'est pour qui les droits de l'homme et des peuples sont des valeurs universelles. Ինչու, որովհետեւ մարդու իրավունքները դրանք համամարտկային արժեհամակարգի մաս են։ Ces principes et valeurs, nous les avons en partage avec la France. Այս սկզբունքներն ու արժեհամակարգը մենք կիսում ենք Ֆրանսիայի հետ միաժամանակ։ Et la révolution des valeurs arméniens en est un témoignage évident. Իսկ հայաստանյան ուրեմն թավշյա հեղափոխությունը դրա կարկառուն վկայող խոսություններից մեկն է։ Իրավի արժեհամակարգի ու աշխարհընկալման այս ընդհանրությունը կազմում է հայ-ֆրանսիական դարավոր բարեկամության հենքը։ C'est très justement cette approche, cette conception de la monde est à la base justement de l'amitié franco-arménienne datant donc depuis la nuit des siècles. Դրանով է նաև պայմանավորված մեր երկրների միջև կապերի ամրությունը եւ հուսալիությունը։ Donc c'est justement pour cette raison cela conditionne également l'amitié donc et la force de l'amitié qui s'est nouée depuis longtemps entre nos deux pays. Դա է մեր հարաբերությունները դարձնում առանձնաշնորհյալ։ C'est ce qui donc donne une spécificité à nos relations que nous appelons nous tous des relations privilégiées. Այդ մասին են վկայում նաև Հայաստանի եւ Ֆրանսիայի բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը։ C'est justement exactement cela qui est confirmé par le dialogue politique du niveau le plus élevé établi entre la France et l'Arménie. Բազմակողմանի համագործակցությունը հնարավոր բոլոր ոլորտներում, La coopération dans tous les domaines, նաև փոխգործակցությունը բազմակողմ ձևաչափերով։ ainsi que la donc, coopération multilatérale, bien sûr. Անկնահատելի է բարեկամ Ֆրանսիայի իշխանությունների սկզբունքային դիրքորոշումը Հայաստանին եւ հայ ժողովրդին առնչվող բոլոր հարցերում։ Impossible d'apprécier et l'attitude et le soutien du peuple français et de la République française vis-à-vis donc de l'Arménie. Լինի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր, Que ce soit le conflit du Haut-Karabakh, հայոց ցեղասպանության հարց, la question concernant le génocide arménien, Հայաստանի զարգացման օրակարգ, l'agenda du développement de la République d'Arménie, Հայաստան-Եվրամիություն հարաբերություններ, les relations Union européenne et Arménie. Հայաստանը մշտապես զգում է Ֆրանսիայի բարեկամ ներկայություն իր կողքին։ L'Arménie sent toujours la présence donc de son pays ami France à ses côtés. Այս տարին խորհրդանշական է մեր բարեկամ պետությունների հարաբերությունների համար։ L'année en cours, donc c'est une année vraiment très symbolique pour les relations donc de nos deux pays. Հոկտեմբերին պատրաստվում ենք պետական այցով հյուրընկալել նախագահ Մակրոնին։ Au mois d'octobre, nous donc attendons, nous allons accueillir donc le président français qui va effectuer une visite d'État. Նույն օրերին Երևանում կանցկացվի ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովը։ Les mêmes jours également, l'Arménie va accueillir le 17e sommet de la francophonie. Այս երկու խոշոր իրադարձությունները վկայում են Հայաստանի եւ Ֆրանսիայի եւ ֆրանկոֆոն աշխարհի հետ Հայաստանի ամուր կապերի մասին։ Ces deux événements d'importance primordiale ne font que témoigner le lien de l'Arménie avec la France, le lien de l'Arménie avec le monde francophone. Խորհրդանշական է նաև, որ 2 օր առաջ Բրյուսել կատարած իր այցի ընթացքում Հայաստանի վարչապետի առաջին հանդիպումներից մեկը հենց Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ է։ Il est d'autant plus symbolique que lors de sa première visite effectuée à l'Occident, le premier donc, entretien qu'a eu le Premier ministre de la République d'Arménie, donc c'était exactement avec le président français.
եւ այն անցավ ընդգծված ջերմ ու գործնական մթնոլորտում։ Entretien qui a été justement donc qui est passé dans une ambiance mais vraiment chaleureuse. Մեր քաղաքական ղեկավարների միջև կայացած այդ խորքային փոխհմբռնում ու նաև հաստատված մարդկային ջերմությունը հիմք են տալիս վստահ լինելու, որ մեր երկու երկրների միջև հարաբերություններն իսկապես գործնական ընթացքի մեջ են։ Cet entretien donc qui s'est déroulé dans une ambiance mais vraiment particulièrement chaleureuse. Donc les agendas qui ont été donc touchés ne font que témoigner qu'il est question justement d'une coopération de très haut niveau, dotée d'un aspect de l'humanisme très très profond entre nos deux pays. Էլ ավելի խորհրդանշական է, որ այդ ընթացքը մեր ղեկավարների կարգախոսները նույն բառով են պայմանավորված։ D'autant plus symbolique parce que les slogans adoptés par nos deux pays sont les mêmes. Քայլ բառով։ Donc en avant, à marcher. Կասկած չունեմ, որ մեր ժողովուրդների բարեկամության դարավոր ավանդույթների վրա հարստացված հայ-ֆրանսիական հարաբերությունները մեր համատեղ ջանքերով կշարունակեն ամրապնդվել, խորանալ ու ընդլայնվել։ Je n'ai aucun doute que l'amitié franco-arménienne qui s'est tissée donc depuis la nuit des temps, avec nos efforts, tous nos efforts conjugués, vont donc s'avancer pas à pas pour aller plus avant. Je félicite encore une fois, Monsieur l'ambassadeur, le personnel de l'ambassade de France, Եվս մեկ անգամ պարոն դեսպան, ես շնորհավորանքներս եմ հողում Ֆրանսիայի դեսպանության անձնակազմին, ainsi que tous les Français présents en Arménie, ինչպես նաև Հայաստանում ներկա բոլոր ֆրանսիացիներին, à l'occasion de la fête nationale de la France. Ֆրանսիայի ազգային տոնի առիթով։ Vive la France, Կեցե Ֆրանսիա, vive l'Arménie, կեցե Հայաստան, vive l'amitié franco-arménienne. կեցե հայ-ֆրանսիական բարեկամություն։ Կեցե Հայաստանը, կեցե Ֆրանսիան, կեցե հայ-ֆրանսիական բարեկամություն։